Նախ համայնքների խոշորացման մասին է հարց հնչում։ Կշգողություններ շատ կան, իհայտ են եկել այնպիսի խնդիրներ, որոնք չեն կանխատեսվել։ Նկատում է Կոտայքի բնակիչներից մեկը։ Ռոբերտ Քոչարյանը հիշեցնում է, որ այդ գործընթացի մասին քննարկումները սկսվել էին դեռ իր նախագահության ժամանակ, սակայն ինքը կասեցրեց հասկանալով, որ ամեն ինչ չէ, որ այդքան հեշտ է թվում։ Մեծ գյուղերի մասին ընդհանրապես հարց էր առաջանում, իսկ ինչի համար ենք անում։ Այդ գյուղը կայացած, մեծ գյուղ է, ինձ ոտին կաղնած, և ինչի պետք է փոխանակ ընտրված գյուղապետ ունենա այս գյուղը, փաստորեն ունենա նշանակովի, որը մեկ տեղից է նշանակված մի մարդ։ Արցախի խնդրի կարգավորում այս հարցը երկրորդ նախագահին ուղղվում է բոլոր հանդիպումների ժամանակ։ Կա արդյոք բանակցային ճանապարհով լուծման հասնելու հնարավորություն։ Պետք է փորձենք ուղղակի հարցը հետ բերել ազգերի ինքնորոշման իրավունքի դաշտ, այսօր ըստ էության տարածքային ամբողջականության դաշտում է գտնվում հարց։ Մեղրիի միջանցք տարածաշրջանային ճանապարհների ապաշրջափակում։ Ռոբերտ Քոչարյանի համոզմամբ միջանցքի հարց քննարկելը այժմ Հայաստանի համար ծերընդու չէ։ Թուրքիան երկաթուղի է կառուցելու Նախճևանից Իգդիր, ընդամենը 82 թե 87 կիլոմետրանոց հատված է լինելու։ Հենց նա միացնում են այդ երկաթուղին, հենց զադարակի այդ կոտորը չեն բացել։ Երկրի տնտեսության լրջագույն մարտահրավերներից մեկն էլ սոցիալական խնդիրներն են։ Ուսուցչի աշխատավարձը շարունակում է մնալ անհամեմատ ցածր։ Ռոբերտ Քոչարյանը հիշեցնում է, պետության վերաբերմունքը որևէ մասնագետի նկատմամբ արտահայտվում է վարձատրությամբ, այլ տարբերակ չկա։ Ես երբ նախագահ եմ դարձել, ուսուցչի աշխատավարձը միգուցե ինձ կհիշեցնեն, եթե ստեղ կան ուսուցիչներ, 10,000 դրամ էր միանգամից 5,000 միանգամից սարկերին 78 թե 80 հազար դրամ, միանգամից։ Եվս մեկ հարց, որը Ռոբերտ Քոչարյանի դիտարկմամբ իրեն հետապնդում է դեռ 1998 թվականից։ Սենց հետադարձ հայացքով գոնե նրա համար, որ այս հարցը էլ ինձ չտան, պետք է ինչ-որ մի բան անեմ։ Ինչու որևէ գնահատական չտրվեց նախկին իշխանությանը։ Երկրորդ նախագահ հիշեցնում է, թե ինչ ծանրագույն վիճակում էր այդ ժամանակ երկիրը։ Ասում է, առաջ էր պետք նայել, ոչ թե հետ։ Այդ վիճակը սենց թող ես ասես, գնաս այդ նախկինների հետևից ընկնես, ինչ որ սրան բռնես, նրան բռնես, ոնց որ քո ամբողջ էներգիա ծախսես սենց ինչ որ մի բանի համար, որ վերջում 2-3 հոգի դատվեն։ Սա էր այն ժամանակ իմ մոտիվացիան։ Ասի, սենց գիծը պիտի քաշենք, առաջ գնանք, ժողովրդի խնդիրները լուծենք։ Եվ որպես բավական երկար տևած հանդիպման վերջաբան, որն է լինելու կառավարման ղեկին առաջին քայլը։ Վերակառնել կառավարելությունը, այսինքն անգործիքը, որով դու պետք է խնդիրներ սկսես լուծել։ Շանթի հեռուստաընկերություն Հորիզոնտ։